Ուխտաձորի ենթաշրջանում գյուղատնտեսության զարգացման ծրագիրը Հադրութի շրջանի բնակավայրերի համար կազմված երկրորդ զարգացման ծրագիրն է։ Առաջինը Բանաձորի ենթաշրջանի զարգացման ծրագիրն է, որն արդեն իսկ պտուղներ է տալիս։ Բանաձորի ենթաշրջանում բնակչության կենսամակարդակի բարձրացման և արտահոսքի վերացման համար ընտրվել էր անասնապահության զարգացումը։ Գլխաքարակի ավելացումը բերել նաև եկամտի ավելացման։ Արտահոսքն ենք կարողացել կանգնեցնել, նկարանաշինության շնորհիվ կարողանում ենք նաև արդեն ավելացնել այդ ենթաշրջանի բնակչության թվաքանակը, նույնը մենք պետք է իրականացնենք Ուխտաձորի ենթաշրջանում։ Ուխտաձորի ենթաշրջանում լուծվելիք խնդիրները նույնն են։ Ամենանոսր բնակչություն ունեցող տարածքներից մեկն է, այն չի օգտագործվում բնական պոտենցիալը, ինչն էլ բնակչության ցածր եկամուտների պատճառ է դառնում։ Իրագործվելիք ծրագիրը պիտի այդ պատկերը փոխի։ Բնակչության կենսապայմանների աստիճանական բարելավման, բնակչության արտահոսքի մեղման և կանխման, արժանայում վայելու, անվտանգ ապրելու և բարիքներ ստեղծելու համար անհրաժեշտ նախադրյալների ստեղծումն է։ Ի տարբերություն Բանաձորի ենթաշրջանի, որի գյուղերի համար հիմնական զարգացման ուղղություն ընտրվել էր անասնապահությունը և զուգահեռ մի շարք այլ ներդրումներ են կատարվում, Ուխտաձորի ենթաշրջանում 3 տարվա կտրվածքով իրականացվելու են ամենամյա նպատակային ծրագրեր։ 2012 թվականին նախատեսվում է ներդնել 150 միլիոն դրամ գումար, որից 50 միլիոնը ուղղել ոռոգման համակարգերի ստեղծմանը, հիմնադրել պտուղ հատապտղի այգիներ, թռչնաֆաբրիկա, անասուններ ձեռք բերել։ Հիշյալ գումարներից 50 միլիոն դրամ նախատեսում է իրականացնել որպես անհատույց ներդրում, իսկ 100 միլիոն դրամը կտրամադրվի վարկավորման միջոցով հետագայում վերադարձնելու պայմանով, 50 միլիոն դրամը ուղղվելու է ոռոգման համակարգի բարելավման։ Ենթաշրջանային ծրագիրը իրագործվելու է Հանրապետությունում գյուղատնտեսության զարգացման ուղղված ընդհանուր ծրագրին զուգահեռ։ Վարկավորման այն ընթացքը, որը իրականացնում ենք ամբողջ Հանրապետությունում, նաև այդ ենթաշրջանում է կատարվում։ Սա ընդամենը զուգահեռ լրացուցիչ մենք օժանդակություն ենք ցուցաբերում։ Երեք կառավարության նիստում վարչապետը հանձնարարական տվեց ծրագրի կենսագործումը սկսել հնարավորինս շուտ, ցանկացած քայլ պիտի քննարկվի տեղական իշխանության հետ։ Ի դեպ, համայնքապետերը ընդգրկված են Ուխտաձորի ենթաշրջանում գյուղատնտեսության զարգացման ծրագրի մշակման աշխատանքային խմբում, ինչը ենթադրել է տալիս, որ ծրագրված միջոցառումները իրոք նպատակային և արդյունավետ պիտի լինեն։ Լուսինե Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։